Բարև ձեզ, սիրելի աշակերտներ եւ ուսուցիչներ, հանրային դասընթացի շրջանակներում մաթեմատիկայի դասը վարում եմ ես Սուրեն Գրիգորյանս, այսօր 5-րդ դասանցիների համար կներկայացնեմ կոտորակների բաժանումը թեման։ Վերցնենք երկու կոտորակներ, 2/3 եւ 5/4։ Երկու կոտորակներ բաժանելու համար անհրաժեշտ է առաջին կոտորակը բազմապատկել երկրորդ կոտորակի հակադարձ թվով։ Ինչպես նշել էինք անցյալ դասին, 5/4-ի հակադարձ կոտորակ համարվում է 4/5-ը կամ 4/5-ին հակադարձ կոտորակ 5/4, այսինքն այս երկու կոտորակները կոչվում են փոխհակադարձ կոտորակներ։ Արդյունքում ստանում ենք 8/15-րդ։ Իսկ բազմապատկելով համապատասխան համարիչները եւ հայտարարները կարող ենք ձևակերպել ընդհանուր հաշվեկանոնի տեսքով, որ A B-երորդը բաժանելու համար C D-երորդին, դա արդյունքը մի կոտորակ է, որը բազմապատկելով բաժանարարով ստանում ենք բաժանելի։ Այսինքն, ինչպես նշեցինք, սա A անգամ D բաժանած B անգամ C-ն է։ Հիմա փորձենք հիմնավորել նշված հաշվեկանոնը։ Այսինքն, ինչպես նշեցինք, արդյունքը մի կոտորակ է, որը բազմապատկելով բաժանարարով ստանում ենք բաժանելին։ AD-երորդը բաժանած B-երորդի բազմապատկելով C-երորդով, ինչպես նշեցինք, պետք է ստանանք բաժանելին։ Ստանում ենք արդյունքում AD-երորդ անգամ C բաժանած B անգամ C անգամ D։ Հաշվի առնելով բազմապատկման գործողության նկատմամբ տեղափոխական օրենքը, կունենանք A անգամ C անգամ D բաժանած B անգամ C անգամ D։ Այնուհետև հաշվի առնելով զուգորդական օրենքը բազմապատկման, կունենանք կրճատելով C անգամ D արտահայտության վրա կստանանք արդյունքում A B-երորդ կոտորակը։ Այսինքն ստացվեց բաժանելին։ Վերցնենք մեկ այլ օրինակ, ես դիցուկ մեկ երրորդը պետք է բաժանենք 1/4-ի։ Ինչպես նշեցինք, արդյունքը հաշվելու համար անհրաժեշտ է առաջին կոտորակը բազմապատկել երկրորդի հակադարձով, արդյունքում կունենանք 4/3 կոտորակը։ Երկու բնական թվերի դեպքում, օրինակ 5-ը բաժանելու համար 7-ի, կարող ենք 5-ի փոխարեն վերցնել 5/1-րդ կոտորակ, ինչպես գիտենք բնական թվերը ևս կոտորակներ են, կունենանք 5/1-րդը բաժանած 7/1-ի, օգտվելով նշված հաշվեկանոնից կստանանք 5/1-րդը բազմապատկած 1/7-րդով, որի արդյունքում ունենում ենք 5 անգամ 1, հայտարարում 1 անգամ 7 եւ արդյունքում ստացվում է 5/7-րդ։ Այսինքն, ինչպես տեսնում ենք, բաժանումը կոտորակի գիծը կարելի է ընդունել որպես բաժանման գործողություն։ 0-ի բաժանումը որևէ կոտորակի վրա, կարող ենք 0-ի փոխարեն ընդունել 0/1-րդ անգամ, այստեղ բաժանման գործողությունը դարձնելով հակադարձով բազմապատկում կստանանք 0 անգամ 11 բաժանած 1 անգամ 3, այսինքն 0-ն բաժանած 3-ի, որը հավասար է 0-ի։ Եթե տրված վարժության մեջ առկա են հակագծեր, օրինակ 1/3-ը պետք է բաժանել 1/2-ին գումարած 1/5-ի, 1/2-ին գումարած 1/5-ի վրա, A
Ապա այս դեպքում անհրաժեշտ է առաջնահերթությունը տալ փակագծի ներսում գտնվող արտահայտության, այսինքն նախապես հաշվել 1/3-ին մնաց 1/5-րդ արտահայտության արժեքը, որտեղ ընդհանուր հայտարը բնականաբար 10 է, 10-ը բաժանելով 2-ի կստանանք 5, անջատում ենք համարիչում ձախից գծանշումով գրվում ենք բաժանման արդյունքները, ունենանք 5 գումարած 2, որը համասար է 7 10-րդի։ Տեղադրելով վարժության մեջ փակագծերում ստացված արտահայտության արժեքը, կունենանք 1/3-ը բաժանած 7 10-րդի։ Այնուհետև, ինչպես նշեցինք, բաժանումը դա հակադարձով բազմապատման գործողությունն է, անգամ 10 7-րդ, եւ արդյունքում կունենանք 10-21-րդ տոտորակ։ Ընդունված է ասել, որ նմանատիպ գրառման դեպքում կոտորակի գիծը ևս ընդունում է որպես բաժանման գործողություն, այսինքն տրված արտահայտության արժեքը նշանակում է 1/3-ին գումարած 1/4-ը, պետք է բաժանել 1/5-ին գումարած 1/2-ի վրա։ Տրված արտահայտության արժեքը հաշվելու համար պետք է հաշվել յուրաքանչյուր փակագծում գտնվող արտահայտությունների արժեքները առանձին-առանձին, այսինքն 1/3 գումարած 1/4, որտեղ ընդհանուր հայտարը 12-ն է, կունենանք 4 գումարած 3, համարիչում ստանալով 7 12-րդ, այնուհետև 1/5-րդ 5/3 փակագծում գտնվող գործողությունը կատարելով, կունենանք այստեղ հայտարարում 10, գծանշումով անջատենք բաժանման արդյունքները, կունենանք սարի 7 10-րդ։ Տեղադրելով փակագծերում ստացված արտահայտությունների արժեքները, կունենանք 7 12-րդը բաժանած 7 10-րդի, որն էլ իր հերթին հավասար է 7 12-րդ անգամ 10 7-րդ։ Ինչպես նշել ենք նախորդ դասերի ժամանակ, բազմապատման գործողության ժամանակ կարելի է նախապես կատարել կրճատման գործողություն, այնուհետև բազմապատման գործողություն։ Տվյալ դեպքում կատարելով կրճատում, կունենանք ևս կատարելով կրճատում, վերջնական արդյունքում կստանանք 5 6-րդ։ Շնորհակալություն, կհանդիպենք դասագրքային հերթականությամբ հաջորդ 10-ին։